Շատ մեծ կասկած կա ձայնագրությունները Բագրատ Սրբազանի եւ այլոց հետ ոնց է արվել, ով է արել, արդյոք փորձաքննությամբ հաստատված է, որ դա արհեստական բանականությամբ սարքած չէ, լավ մոնտաժած չէ, դեսից դենից կտրած բերած չէ։ Չէ՞ որ այս իշխանության հրապարակածների ու ասածների հետ կապված խորը կասկածներ ունենք արդեն երկար տարիներ։ Էս մարդիկ ինչ ասել են, հրապարակել են, պարզվել է, որ ոչ թե կիսատ պռատ, այլ լրիվ սուտ էր։ Հիմա հասարակությունը ինչու պիտի վստահությամբ վերաբերի այդ ձայնագրություններին, տեսագրություններին։ Կարծում եմ պետք է ավելի շատ, ավելի շուտ թերահավատորեն վերաբերի։ Շատ խնդալու է թուղթը, այսպես կոչված նախարարների ու կառավարության կաբինետի։ Չգիտես ինչի, սոցապնախարարի անունը գրված է, բայց ներքին գործերինը գրված չէ։ Այն դեպքում, որ դա ցանկացած հեղաշրջման պարագայում շատ կարևոր պաշտոններից է, առանցքային թե ով է ստանձնում եւ փորձում արած հեղաշրջումը պահպանել։ Այսինքն անգամ դիլետանտի մոտեցումներով հեղաշրջման մասով լիքը կասկածներ է առաջացնում իրենց հրապարակածները։ Իսկ այն, որ նրանք կարող են մասնավոր զրույցներում ինչ որ բաներ խոսել, ժողովուրդ ջան, դա ամենախնդալուն է։